Arpa ghetă miațvet sevanin ucheang tăveți lăcin. Arpa aortașară mi-a numețez mi-a sim veragătnelu papenacan arjecneră. Mi-a sim pântrenc mesuzo harțării patashanneră. Menk uneng iuracanciurit carică. Mi-a țec arpa aortașarin amenor tasnhin gheresunit tasnveți eresună, ev ghezghișerin. Բարիօր սիրելի ուղդիր, 19:30-ը եւ եթերում արփա հաղորդաշարն է։ Այսօր հուլիսի 6-ն է, օրը ուրբաթ եւ մենք աշխատում ենք ուղիղ եթերում։ Ինչպես ամեն ուրբաթ, այսօր եւս արփա հաղորդաշարը հյուր ունի։ Մենք հյուրընկալել ենք ազգային հայրենասիրական պատմամշակութային կրթադաստիարակչական բլոկի հեղինակ Արան Աշխարյանին։ Խոսելու ենք ազգային արժեքներից, հայրենասիրությունից եւ հայեցի դաստիարակությունից։ Մեր հյուրին հարցեր կարող եք ուղել զանգահարելով 3054 հեռախոսահամարով։ Հիշեցնեմ նաև, որ հաղորդման վերջին 10 րոպեն նվիրելու ենք հիվանդներին։ Բարս է սիրելի ռադիոլսող, այսօր ռադիոհայի եթերում արփա հաղորդաշարի հյուրն եմ լինելու ես, մոտ 1 ժամ դուք կարող եք հարցեր ուղել ինձ հետևելով հաղորդմանը 3054 հեռախոսահամարին։ Ճիշտն ասած, ի սկզբանե կուզենայի, որ նյութը ես ամբողջությամբ այնինչ ուզում եմ ասելուց հետո ձեր հարցերը ուղեիք, որպեսզի կարողանանք միասին ընդհանուր հայտարարի կանք և հասկանանք, թե խոսքն ինչի մասին է լինելու։ Այսօր հայրենասիրությունը ձևապաշտություն, թե ապրելակերպ։ Այս խորագիրը պիտի կրի մեր հաղորդումը և միասին պիտի քննարկենք իրականում, հասկանանք, որն է ավելի տարածված, որն է ավելի ճիշտ և սխալ։ Եվ հիմա չեմ փորձի իմ կարծիքը միանգամից պարտադրել այս հարցի շուրջ ի սկզբանե, այլ միասին կփորձենք մտքերի արտահայտման միջոցով, ուրեմն որոշ ունկնդիների հետ գալ ընդհանուր հայդարարի, իսկ մյուսների հետ այդպես էլ չհամաձայնվելով ավարտել եթերը։ Թվում է, թե ուր որ է ես հիմա պիտի արագ-արագ իմ ասելիքն ասեմ, հայտնեմ, վերլուծեմ և դուրս կամ եթերից։ Բայց ասեմ, որ այս եթերներից դուրս տանը աշխատավայրում կամ պատերի տակ շատ հեշտ է ասել, խոսել, արտահայտվել, քննարկել։ Երբ մոտենում ես միկրոֆոնին, անկախ քեզնից այլ կերպ է դառնում, այն էլ երբ հենց այդ պահին ես կազմակերպում ասելիքդ։ Հայրենասիրության մեջ շատ ակտուալ է այսօր դրսևորվում երդասարտների տերը, իսկ մեր իրականության մեջ կրգեսի լավագույն մեծերից մեկը, Լեոնիդ Ենգիբարյանը, մի շատ գեղեցիկ միտք ունի մարդու և միկրոֆոնի մասին։ Ասում է, մարդն առանց ինձ ոչինչ է, մտածում է միկրոֆոնը, ոչ ոք առանց ինձ յոլա գնալ չի կարող, ոչ երկիչը, ոչ մեկնաբանը, ոչ տեզերագնացը, ես եմ, որ նրանց ծայները սփռում եմ երկրակնդով մեկ։ Իմ առաջ է, որ բոլորը հուզվում ու տողում են։ Այսօրվանից էր, որ մարդն սկսեց երբեմն անջատելով միկրոֆոնը տիրապետել եզրակացություններին։ Միկրոֆոնը համեստացավ, հասկացավ, որ մարդը կարող է ապրել նաև առանց իրեն։ Ավելին, հասկացավ, որ ամենակարևոր բաները մարդիկ իրար ասում են առանց միկրոֆոնի։ Ինչ են ասում, օրինակ ասում են, ես սիրում եմ քեզ։ Ինչի համար ասեցի այս ամենը, որովհետև հիմա մի քիչ դժվարանում եմ ինքս ինձ խոսել, լինելով ես իմ հյուրը, բայց երբ սկսում ես մտածել, որ պետք է և պիտի կարողանաս ասել այն, ինչ կուտակվել է ներսումդ, երբ հասկանում ես, որ նոր սերունդը պիտի նաև ճիշտ գնահատի իրավիճակը, ունենա բազմազան կարծիք ամեն ինչի մասին, բայց մեկ հաստատուն միտք հայրենիքի ու նրա մշակույթի մասին, միանգամից սթափվում ես։
Մեծ հայրտին գարեգինին նժդե, ասում էր. Հայրենիքն է շնորհում մարդուն, հպաշտանքներից ամենաարտարը, ցավերից ամենախորը, պաշտամունքներից ամենաանխառնը եւ մահերից ամենասուրբը. Ահա այս 4 կարևոր գործոնն է, որ հայրենիքը տալիս է քեզ։ Մնացած ամեն ինչը մարդն է տալու հայրենիքին։ Հայրենիքը մեշտապես պիտի լինի յուրաքանչյուր մարդուս մեջ։ Նախանձում եմ այն ազգերին, որոնք իրենց պետական խորհրդանիշների հանդեպ զգուշ են, սիրում են, հարգում։ Երկում, ուր որ պետք է, հպարտությամբ ներկայացնում։ Մինչդեռ մենք ու մեզանից շատերը, հատկապես վերջին շրջանում, իրենց պնդմամբ գլոբալիզացված երիտասարդությունը նույնիսկ չի էլ մտածում այդ մասին։ Ավելին ասեմ, Էրոս Ռամազոցին ավելի բարձր է գնահատվում, քան Հայրիկ Մուրադյանը։ Արտուրը Ռեմբոն ավելի սրտամոտ է, քան Շիրազը։ Նապոլեոնին ավելին գիտեն, քան Բաղրամյանին։ Ավելի շատ հետաքրքրվում են Սալվադոր Դալիով, քան Մինասով։ Այսպես կարելի է երկար խոսել, բայց չէ, չեմ խոսի, որովհետև նոր սերնդի մեջ կլինեն շատերը, ովքեր կփորձեն ինձ չհասկանալ։ Իսկ ես դա չեմ ուզում։ Ես մի այլ բան եմ ուզում։ Ուզում եմ, որ միասին հասկանանք, վերլուծենք, գումարենք եւ բաժանենք, բաժանենք, որ տիրենք։ Ազգային թիմակից վստահ եմ, որ ունենք։ Էլ ինչի համար ընդօրինակենք ուրիշներին։ Սովորաբար մենք մշտապես մեր մեղքը գցում ենք ուրիշների վրա, խոսելով դիմացինի աչքի փշի մասին, մոռանալով մեր աչքի կերանները։ Եկեք միասնաբար մասնակցենք սերնդի հայեցի տասերակման գործին։ Եկեք միասնաբար փորձենք մաքրել օտարացին երևույթը մեր իրականությունից։ Վստահ եմ, դրանից հետո կունենանք մաքուր, վսեմ, փայլուն, ներկա ու սկզբունքային ապագա։ Ես մշտապես հետևում եմ համարյա բոլոր սոցիալական ցանցերին։ Թվիտերում դեռ շատերը չեն հայցադրվել։ Իսկ շատ կարևոր, շատ ակտուալ երկու օգտագործվող կայքեր, որ մեր հայրենակիցները զգալի մաս են կազմում, հայտնի Adnaklasnik եւ Facebook, այս երկուսի մեջ տարբերությունը հսկայական է։ Առաջինի դեպքում հիմնականում մարդիկ, ովքեր պարզապես միաժամանակ այսպես իրենց ակտիվ հանգիստ են կազմակերպում խաղերով կամ SMS-ներ գրելով, նույնը չեմ կարող ասել երկրորդի դեպքում։ Երկրորդի պարագայում մի տեսակ այլ է։ Այնտեղ կարծես ավելի լուրջ մասա է հավաքված, լուրջ խնդիրներ են քննարկվում եւ լուծումներ գտնում։ Բայց մի բան կա, որ շատ ընդգծված է։ Շատ են հիմնականում այն երիտասարդները, ովքեր իրենց համենայն դեպս իմ գնահատմամբ կայանալու փուլում են, ներկայանում են կեղծանուններով, իրենց դնելով իրենց երազած մարդու տեղը։ Ինչ անվան ասես կհանդիպես։ Էլ Վահագն Աստված, էլ Հայի Ուժ, էլ Հայրենատեր ու Հայրենապաշտ, երկար կարող եմ թվարկել այդ կեղծանունները, ու դրանց մեծ մասը, մեծամասնությունը հենց իմ ընկերներն են, ու ես բոլորի հետ էլ շատ ջերմ եմ, սիրում եմ ու հարգում, լսում ու գնահատում եմ, նույնիսկ եւ ուրախանում եմ, որովհետեւ մարդիկ այսպես իրենց այդպես կարգի այդ ձևի մեջ դրսևորելով փորձում են նաեւ մյուսներին ներգրավել դեպի հայրենիքը, դեպի հայ իրականությունը։ Բայց պիտի ինձ թույլ տամ ասելու, որ անունով չի որոշվում մարդու սերությունն ու բնույթը, գործ է պետք անել, գործ։ Թողել ենք լուրջ խնդիրները անլուծելի վիճակում, ու մեզ ստիպում ենք, որ հանրությանը Երևան ազգային գաղափարի հողի որպես արյուն թափած հերոսների։ Մինչդեռ այս գաղափարի հողում նախ պիտի ծարտ ընկենք, հողը մշակենք, թե չէ ինչ կստացվի։ Կստացվի, որ ընթացքում այդ ցանած սերմը ծիլ չի տալու։ Աստծո որդու պատմած առակի նման, այսպես առակի նման կստացվի։ Հիմա կներկայացնեմ, հետո էլ կշարունակենք մտորելը։ Սերմացանի առակը։ Գալիլեայի ծովափին Հիսուսի շուրջը հավաքվեց մարդկանց բազմությունը։ Նա նավակ մտավ, մի փոքր ապից հեռացավ եւ մարդկանց հետ առակներով խոսեց։ Ահա մի սերմնացան ելավ սերմանելու, եւ երբ նա սերմանում էր, մի մասն ընկավ ճանապարհի եզերքին, եւ երկնքի թրջունները եկան ու այն կերան։
Եվ մի ուրիշ մասն ընկավ ապարայժի վրա, ուր շատ հող չկար և իսկույն բուսավ, քանի որ հողը խորություն չուներ, բայց եւ արևը ծագեց, խանձվեց, և քանի որ արմատներ չկային, չորացավ, և ուրիշ մի մաս ընկավ փշերի մեջ, ու փշերը բարձրացան ու այն խեղդեցին, և մեկ ուրիշ մաս ընկավ պարարտ հողի վրա, և պտուղ տվեց, կար որ մեկին 100, կար մյուսին 60, մյուսին 30. Հետո աշակերտներին ասաց, իսկ առակն այս է նշանակում, Սերմն Աստծո խոսքն է, որոնք ճանապարհի եզերքին են, այդ նրանք են, որ լսում են, և ապա Սատանան գալիս հանում է խոսքը նրանց սրտերից, որպեսզի չհավատան ու չփրկվեն, և որոնք ապարայժի վրա են, այդ նրանք են, որ երկար լսում են, խնդրությամբ ընդունում խոսքը, բայց արմատ չեն բռնում, սրանք միայն ժամանակ հավատում են, իսկ փորձության ժամանակ հեռանում, իսկ այն, որ փշերի մեջ ընկավ, այդ նրանք են, որ երբ լսում են խոսքը, աշխարհի հոգսերով, հարստությամբ և զվարճությամբ զբաղված լինելով, խեղդվում ու անպտուղ են լինում, իսկ այն, որ պարարտ հողի վրա է, նրանք են, որ բարի և զվարթագին սրտով լսելով խոսքը ընդունում են այն հարատևելով պտուղ տալիս և պարկավաճում։ Այս համեմատությունն է, որ ես այսօր ամբողջ օրը մինչ ռադիո կայան գալս իմ մեջ մտորում էի, հետաքրքիր է, եթե մոտեցնենք մեր տեսակետից այսպես ազգային հողին ու կհասկանանք, որ մենք հայերս շատ նման էինք այս առակին, ոմանք ձևապաշտությունից տրտված են հայրենիք կովերկում, ոմանք էլ կովերկում են և չեն հասնում իրենց նպատակին, ոմանք պարզապես ուզում են ցույց տալ, որ իրենք էլ կան այդ դաշտում, բայց իսկական հայրենասերները գործի մարդիկ են, այսինքն նորից եկանք իմ առաջին խոսքին, որ մեզ գործ է պետք անելու, ու մինչդեռ նախ պիտի մեկ-մեկու կարողանանք սիրել, հարգել և վստահել, մշակույթ ձևավորենք ինքներս մեր հոգիներում, մենք ազգային տասերագության մշակույթը այս պահին չենք հասկանում, որտեղից պիտի սկսենք և ուր պիտի տանենք, հայրենիքը խոսքով չեն սիրում, նախ պիտի կարողանաս այն մաքուր պահել բոլոր հարցերում, սկսած փողոցի կեղտոտվելուց վերջացրած հայրենիքի ծոցից դուրս ելած մշակույթով, այսօր երիտասարդը իրեն կարծում է գլոբալիզացված, մինչդեռ բոլոր զարգացած երկրներում, որտեղ կա այդ գլոբալ հասկացությունը, դրա հետ համատեղ առաջ է գնում ազգայինը, դեռ մի բան էլ ավելին, տեղ է հատկացվում ազգայինին և ընդգծված այսպես տողերով անպայման անընդհատ նշմարվում է, թե հեռուստատեսությամբ, թե ռադիոյով, թե մամուլով, նույնիսկ այսպես անհատական հաղորդակցությունների մեջ, սկսած նյութական շինարարությունից մինչև հոգևոր շինարարություն, մենք մեր մշակույթը 3 օրվա քանդեցինք ու 30 տարի է չենք կարողանում կառուցել, պատճառը, ասեմ պատճառը, դրսից ներմուծված անհայտ ծագումով ու կասկածելի բաղադրությամբ շինանյութն է, հոգևոր շինանյութը, մենք մեր հոգին 30 արծաթով վաճառեցինք ու այսպես զղջման փոխարեն այդ արծաթով ուրախացանք, համարձակություն չունեցանք ասելու, հետ վերցրեք ձեր 30 արծաթը և իմ ունեցածն ավելին արժե, մենք չկարողացանք դա ասել մեր վերևից նշանակվող այսպես գրանտային կազմակերպություններին, դրսից ներմուծվող այսպես իբր մեր հայրենիքի ցավով տարապողներին, և արդյունքում ունեցանք այն, ինչ պիտի չունենայինք, չհամարձակվեցինք, վախեցանք, որ ճիշտ չեն հասկանա մեզ, արդյունքում ունեցանք մի սերունդ, որը քաջնազարին փոխեց փոքրիկ իշխանով, ծորի միրոյին որոգայթով, Տիգրան Մեծին Ռեմբոյով։
Սիրելի ռադիոլսարան, կրկին մենք եթերում ենք, ես պիտի հիշեցնեմ մեր հեռախոսահամարը 30543, հարցեր ունենալու դեպքում սիրով կպատասխանեմ ձեզ հուզող հարցերին, կփորձենք միասին լուծումներ գտնել, հասկանալ թե ինչ պիտի անենք, որպեսզի կարողանանք ճիշտ կազմակերպել մեր հետագա սերնդի այսպես դաստիարակությունը, գիտենանք արմատը, ինչ կարելի է անել, ինչն են կարել կամ ինչը չեն կարել, այսպես միասին ուզենանք, ալո, մենք հեռախոսազանգ ունենք, ալո, ալո, այո, բարև ձեզ. Ալո, դուք եթերում եք, ալո, ալո, բարև ձեզ, բարև ձեզ, պարոն Նասկարյան, այսպիսի մի հարց, ձեր կարծիքով ով է մեղավոր հայկականի և հայերի արժեզրկման համար, լավ, այսօր մեղքի բաժինը ումն է? Գիտես, սիրելի ռադիոլսող, ես կարծում եմ, որ այստեղ մենք յուրաքանչյուրս ունենք մեր մեղքի բաժինը, որովհետև ինչքան հասկանում եմ, ինքը իրավիճակը մեզ թույլ չի տալիս, որպեսզի մենք մեր ազգայինը կարողանանք պահպանել. Այս սա է մեր հիմնական այսօր կերխնդիրը, որ այսպես չգիտես ինչի պատնեշի առաջ ենք կանգնել, այսինքն մենք մեր մեջ ուշ չենք գտնում, որպեսզի կարողանանք ինքներս մեզ դրսևորել մեր իրականության մեջ. Հասկանում եք, մեղքը գցել ինչ-որ մեկի վրա ես այս պահին չեմ պատրաստվում, բայց կարելի է այսպես եմ մեկնաբանում, որ մենք յուրաքանչյուրս պիտի մեղքը մեր մեջ փնտրենք, այսինքն մենք եթե համացանցերից դուրս չենք գալիս, չենք կարողանում ասենք մեր հասարակության հետ շփվել, աշակերտների հետ շփվել, տանը երեխայի հետ շփվել, հասկացնել թե որն է սկիզբը, որը վերջը, ով էր հայկնահապետը կամ ենթադրենք ռանչպարների կանչի հեղինակը, այսպես մենք չենք կարող, այ հենց այս է, հասկանում ես, դրա համար այս պահին մեղք գցել ինչ-որ մեկին չէ ուզենա, մեր մեջ եկեք փնտրենք, հա, մեղքը, ալո, անջատվեց, մի խոսքով, ես այսպես խոսում, բայց ճիշտն ասած ինչ-որ տեղ ուզում եմ հասկանալ նաև, թե ինչը ստիպեց իմ սերնդին, որպիսի անցնեինք ընտանուր դրույթները կեղծելուն կամ ինչ-որ մեկի մեջ ինչ-որ բաներ փնտրելու, մենք նորից հեռախոսազանգ ունենք, ալո, դուք եթերում եք, ալո, այո, բարև ձեզ, նախ ասեմ, որ շատ հաճելի է ձեր հաղորդաշարի մեկնաբանության ընթացքը, Եվ ես հասկան, որ հասկացնա, դուք խոսում եք հայրենասիրությունից, մշակույթից, այն արժեքներից, որը մերն է, այո, ես ասեմ, որ մի համեմատակամություն եմ ձեր դիտության ստանալ, եթե սկսելով մեր անաղաշտ մայրենի լեզվի, այո, շատ լավ է, որ սովորում ենք օտար լեզուներ, այո, բայց ցավ է, երբ չգիտես քո մայրենի գանձարանի հարստությունը և սովորում ես օտար լեզու, իսկ ինչի համար եմ ես օրինակը բերում, իրոք մենք մեր մշակույթը, մեր երկիչները, արժանի իմաստին է խոսքը, արժեքի իմաստին է խոսքը, մենք կարծես թե չենք գնահատում և կենտրոնանում ենք արտասահմանյան բարի, Եվրոպա բարի վրա, այս սա է առաջիններից ցավը, որ մենք միշտ ուրիշին ենք ձգտում մերը չարժևորելով, իսկ հայրենասիրությանը հետ կապված ինձ թվում է, ինչպես դուք ասեցի, որ անգամ փողոցի մաքրությունից է սկսվում, ես ինքս համակարծիք եմ, մենք հայ ազգի շատերը, բոլոր ինչ եմ ընդառնացնում, իրենց տան գույքին, այսպես ասած, ավելի ուշադիր են, բայց կարող է օգտվեն տրանսպորտից և այդտեղ արդեն գույքի վնասազերծում կատարեն, այս պիտի փնտրենք մեր մեջ, որ մենք նախ և առաջ լինենք զարգացած, ինտելեկտ ունեցող անձնավորություններ դառնանք և ունակ լինենք գնահատելու արժանին, արժեքավորը, ես այստեղ նկատի ունեմ ոչ միայն նյութականը, բացարձակ, այլ արժեքավոր ասելով և հոգևորը և մեր հայրենիքը, մի ցավի եմ ես շատ անգամներ ականատես եղել, ես մենք հանդիպում ենք վատ մարդկանց, ասում են, մեր հայրենիքը ինչի է նման, մենք շատ շփոթում ենք վատ մարդկանց, վատ արարքները հայրենիքի հետ, այո, այո, չի կարող լինել միաժամանակ և վատ մարդ և լավ հայ, իհարկե, այնպես որ ես կուզեմ, ինչպես դուք նոր մեկնաբանեցիք, մենք չասենք ով է,
մենք միշտ դիմացիններին նեղավորենք, փնտրում, եւ մեր մեջ որևէ բան չենք փնտրում, որ ճարտիկանք, զողվենք եւ հնարավորինս աշխատենք արժանին գնահատել եւ ոչ թե մի օրինակ եմ բերեմ ձեր ցույցությամբ, կարող է ես անուններ չեմ տալիս, որովհետեւ եթերային դա կոռեկտություն, անկոռեկտություն կթիթվի, կարող է մի անարժանի երգչուհի գա կամ երգիչ, ով ընդամենը անկապ բարերի շարան է ասում, այս պարագայում կարող է դալիճը թնդա ծածկություններից, եւ ասես թե սա արվեստ է, դա ես չեմ համարում, մենք ուղղակի պիտի բարձրանանք արվեստի մակարդակին եւ ոչ թե իջնենք։ Գիտես, սիրելի ռադիո լսող, այ հենց նոր ակամայից հիշեցի 2012 թվականի ապրիլի 23-ը, երբ հսկայական բազմությունը Սուրբ Հակոբ եկեղեցուց այսպես ճահերով երթ էր կազմակերպել մինչև ամենափրկիչ եկեղեցի, ու այդ ամբողջ ընթացքում այդ երիտասարդությունը ոգեկոչում էր, հարգանքի տուրքի տուրք էր մատուցում, այսպես մահ էր գոռում եւ այլն եւ այլն, իսկ այդ պահին Արամեն թատրոնի շենքում համերգ էր տալիս եւ ուրախացնում էր մոտ 700-750 գյումրեցիների։ Այ հենց ագամայից սա հիշեցի ու հետաքրքիր էր, թե ի վերջո Արամեն վերջապես տեսնես հասկացա, որ ինքը ապրել 24-ի նախորդին էր այդ համերգը տվել։ Այ շատ նշանակատ հաստատում եւ տեղին, իրոք լավ է նախիթանենք նրանով, որ հարգելի մենք գոնե այդ մեր գործած սխալներից, ոչ ճիշտ արարքներից դասեր քաղենք եւ չկրկնենք, իրոք դա շատ տգեղ երևույթ է, ես այդպես էլ կասեի։ Այո, տգեղ է, բա ինչ, բան է, հասկանում եք, այս պահին դպրոցում նույնիսկ աշակերտը չգիտի իր տեղը, հա, ընդանուր համակարգը բոլոր միջավայրերում փչացած է։ Ես պիտի ասեմ հետևյալը, եթե կարող ես օգնել, օգնիր, իսկ եթե չես կարող, ուրեմն մի վնասիր, սրանով մենք կդառնանք հայրենասեր, եթե լինենք։ Իհարկե։ Շնորհակալություն, ստեսում։ Ես պիտի իմ ռադիո լսողին եւ բոլորին այս պահին տեղյակ պահեմ, որ այլևս 124 օր է, որ համացանցում գործում է իմ ինտերնետային բլոգը nakhshkaryan.blogspot.com, կրկնեմ նորից nakhshkaryan.blogspot.com, պիտի խնդրեի, որ այցելեիք եւ ով որ այսպես կարիքը ունի ազգայինի մեր մշակույթի կրթական դաստիարակության հարցերում գործում եւ գաղափարական առումով եւ օգնելու առումով, պիտի խնդրեի, որ անպայման այցելեիք եւ մենք միասին համատեղ կկարողանանք աշխատանք կատարել, եւ նպատակ ունեի բլոգը հանրությանը ներկայացնելու, մենակ գոնե մի բանի համար, որ այն ինչ չեն անում մեր ներկա այսպես հեռուստատեսությունները, ռադիոն, լրատու մարմինները, մտածեցի ու որոշեցի, որ ավելի լավ է մենք ինքներս ձեռնարկենք, էլի հույսերս չտնենք, այ նոր մի քիչ առաջ ասեցինք, որ մեղադրելու ոչինչ չունենք, ոչ մեկին չունենք, մեր մեջ եկեք փնտրենք այդ ամեն ինչը, եւ եթե կարողանանք ոտքի կանգնեցնել, ուրեմն կասենք հաջողել ենք։ Սա է, մենք նորից հեռախոսազանգ ունենք, չէ, չունենք հեռախոսազանգ, ինձ հիշեցնում են, հենց հիմա մենք ունենք դատար, հետո կնորից կմիանանք, կզրուցենք, իսկ այս պահին խնդրում եմ նորից կապնվեք մեզ հետ 30543 հեռախոսահամարով, սիրով կպատասխանենք։ Ժամը 16-ն է։ Արփա գետը միացվեց Սևանին ու կյանք տվեց Լճին։ Արփա հաղորդաշարը միանում է ձեզ միասին վերագտնելու պապենական արժեքները։ Միասին փնտրենք մեզ ուզող հարցերի պատասխանները։ Մենք ունենք յուրաքանչյուրիդ կարիքը։ Միացեք Արփա հաղորդաշարին ամեն օր 15:30-ից 16:30-ը եւ կեսգիշերին։
Սիրելի բարեկամներ, մեկ անգամ եւս հիշեցնենք մեր հեռախոսահամարը 305-43, կարող եք ձեր հարցերը ուղղել։ Իսկ հիմա ես պիտի ձեզ ներկայացնեմ իմ բաց նամակ Հայաստանի Հանրապետության նախագահային խորագիրը կրող շարադրանքս, որը մոտ 2 ամիս տարածվեց համացանցում, տարբեր կարծիքներ հնչեցին, եւ լավ եւ վատ, որոնք քննադատում էին, որոնք ոգեւորում։ Մի խոսքով, հիմի կուզենամ ներկայացնել ձեզ, այնուհետեւ կսկսենք զրուցել։ Տարիներ շարունակ խոսում ենք հայի, նրա հայրենիքի, այդ հայրենիքում աջող սերնդի ու նրա ապագայի մասին։ Խոսում ու քննադատում ենք, խոսում ու դատապարտում ենք։ Ինչ սերունդ է մեծանում դատարկ գլխով ու ունայն հոգիներով։ Հաճախ մտածում ենք բարձրացային, ինչ է ուզում այս սերունդը, ում կողքին կլինի, ում կհավատա, ում հետ կրոհի կգնա, հանուն ինչի։ Այսօրվա սերնդի մեջ չկա ազգային հայրենասիրական և ոչ մի նշույլ, եթե բացառությունները չնկատենք։ Ապա մի նայեք եկեղեցական արարողություններին ներկա գտնվող երիտասարդին։ Եկեղեցուց դուրս գալուց անմիջապես հետո մոռանում է, որ ինքը հենց նոր էր խոստացել բարձրյալին, որ էլ չի անի, որ իրեն պարկեշտ կպահի, քրիստոնյա վայել, բայց արի ու տես, որ խոստումը դժում է, երբ սկսում է շնանալ, սուտ վկայել ու գողանալ, ուրիշ կուրկերի երկրպակել, սպանեն, սպանել ու երթվել, որ ինքն է ճիշտ ու մաքուր։ Ինչ է սա, արդյոք ձևապաշտության դրսևորում չէ։ Իսկ մեր հարևանները, ուշադիր նայեք, ազգային մշակույթի հոգևոր արժեքների պահպանման համար պետական հատուկ ռազմավարություն ունեն մշակված, ու վայ նրան, ով կփորձի չենթարկվել։ Այս ու այլ նման շատ հարցեր ու խնդիրներ կան հարևան պետություններում, որոնց լուծումների բանալին վաղուց գտել են ու ազգովի պատասխանատվություն են ստանձնել, ատամներով պահել ազգային դիմակիցը։ Այլ հարց է, ունեն այդ դիմակիցը, թե չունեն, կամ ինչքանով է այդ դիմակիցն իրենց պատկանում։ Սրան զուգահեռ մենք մեր արժեքները կներեք արագորեն փոխում ենք դրսից ներմուծված ինչ-որ կասկածելի աղբի հետ։ Երբ ոստայած օձիկներով եվրոպացի տեսնելուց անմիջապես կորցնում ենք մեզ, դուր գալու համար վաճառում ենք հոգին ու պատիվը, սիրահուժար ընդունելով իրենցը, մոռանալով մերը, ազգայինը, մեր հարուստ ու բարոյական նկարագիրը։ 4000 տարի առաջ, երբ մենք թատրոն ունեինք, այդ ժամանակվա մեր հարևան պետություններից հիմա միայն անուններ են մնացել։ Իսկ մենք այդ սուրբ մշակույթը այսօր գցել ենք գետնին և ուժերի գերլանումով անխնա հարվածում ենք։ Հարվածում ենք, որովհետև մեր նոր սերնդին ենթարկել ենք գլոբալիզացիայի, ռոբոտացման ու հիպնոսի։ Հայկական առաջին ֆիլմից անցել է գրեթե 1 տար, բայց շատ արագորեն է էվոլյուցիայի ենթարկվել մեր գիտահանրամատչելի ուսուցողական ու գեղագիտական հաճույք պատճառող ֆիլմերը, ձևափոխվելով անիմաստ ու ոչ մի բան չասող սերիալների։ Ո՞վ է մեղավոր։ Փորձենք փնտրել մեղավորներին։ Իզուր է, պետք չէ։ Մեղավորը մենք ինքներս ենք, հասարակ ժողովուրդը, որ տխուր իրավիճակից գլուխը կորցրել ու փորձում է ընտանիք պահել և էլ ոչ մի բանի մասին չմտածել։ Պետական մեքենան է մեղավոր, որ մի քանի դրամ գրանտային ծրագրերի պատճառով վաճառեց իր տարերով պահպանված սրբությունները։ Այո, ոչ մի դեպքում մեղավոր չեն պատերազմից հաղթական վերադարձած հայրը, եղբայրը, որդին, նրանք հայրենիքի այսպիսի ապագայի համար չէին պայքարում, և եթե միայն իմանային, որ նոր սերունդը պիտի չկնահատի տարերից եկած գեղեցիկ ավանդույթները, ոտնակող խանի հերոսների գերեզմանն ու անարգի այն հողը, որի համար տարերով արյուն է թափել, և որի փոխարեն օտար երկն ու պարը պիտի ապրելակերպ դարձնեին, ծիծաղելով Կոմիտասի ու Մինասի ստեղծած արժեքների վրա, երբ այդ մշակույթի առաջ ազգեր են լացով խոնարվել, իսկ մենք անխնա փչացնում ենք այդ արժեքները։ Ո՞վ է մեղավոր, նոր սերունդը, ոչ, պետական մոտեցումը ազգային արժեքների նկատմամբ։ Ալո, մենք հեռախոսազանգ ունենք։ Ալո, բարևձեց, ողջունում եմ ձեզ հաղորդաշարը, և հարցս հետևյալն է, ինչ ձեր կարծիքով, եթե եթերով ցուցադրվեն բարձր մակարդակի ֆիլմեր կամ հաղորդումներ, այսօք համացանցը դրան չի խանգարի, չէ՞ որ այսօր համացանցը ինտերնետն ավելի մեծ ազդեցություն ունի, քան հեռուստատեսությունը։ Նախ եկեք, շնորհակալ եմ, բայց մի դուրս մի՛ եկեք, հա, նախ ուզում եմ հասկանալ,
Ապսոս դուրս եկավ։ Ուզում էի հասկանալ, թե բարձրակարգ ասելով ինչի նկատի ունի մեր ռադիոլսողը, ես պիտի ասեի, որ օրինակ Հեղնար աղբյուրը կամ Սորի Միրոն ավելի բարձրակարգ ֆիլմեր են, քան Մալենան կամ չգիտեմ Ռեմբո 4 կամ չգիտես ինչը։ Հասկանում եք, իսկ ինտերնետը ընդանուր առմամբ ես իհարկե որոշ չափով համաձայն եմ, որոշ չափով ոչ, որովհետև եթե մենք մեր իրականության մեջ փորձենք պարտադրել մեր պատանուն երիտասարդին անընդհատ ու ամեն տեղ լսել ազգային երգ, նայել, դիտել հայկական ֆիլմ, ինքը եթե իր մեջ կա գոնե մի քիչ նշույլ պապերից եկած, երգրից այսպես բերված հողի տեսքով, ինքը անպայման ինտերնետում նորից նույնը կփնտրի։ Հասկանում եք, սա է ամբողջ իմաստը, որ պիտի կարողանանք նախ ճիշտ կազմակերպել։ Ես հենց դրա համար հաղորդման սկզբից ասեցի, որ նախ պիտի կարողանանք ճիշտ կազմակերպել հայեցի դաստիարակությունը։ Դա սկսվում է ընտանիքից, ծնողից, դա սկսվում է դպրոցից։ Իսկ ընտանիքներում տեսեք ինչ է կատարվում։ Ընտանիքներում այսօր մայրը փաստորեն հերոստացույցի դիմացից հեռու չի գնում, որովհետև ժամերով սերիալների այսպես բաներն է, հա, անոնսն է ցուցադրվում, հետո սկսվում են սերիալները, Աննան, չգիտեմ դեղ ինչ կա, անուններ կան, ես այս պահին չեմ հիշում, որոշակի այսպես հասկանում եք, այդ ֆիլմերը թույլ չեն տալիս ծնողին, որ ինքը զբաղվի երեխայով, իսկ երեխան փաստորեն հույս չունենալով ծնողից գնում է փողոց, փողոցում տեսնում, սովորում, ընկալում է այն, ինչ մենք ունենք այսօր մեր իրականության մեջ։ Շնորհակալություն, հիմի նորից անդրադառնամ նամակին, մի պահ ընդհատվեց, ես մի խոսքով, այստեղ նորից նշում ենք, ապա մի նայեք հեռուստատեսությանը, այ սիրելի ռադիոլսող, թույլ չտվեցիր, այսինքն շտաբեցիր, եւ ես հենց անդրադառնում էի դրան այդ հարցին, հիմի նամակի մեջ հատուկ նշել եմ ընդգծված տողով, ապա մի նայեք հեռուստատեսությանը, Հայաստանի հանրային առաջին ալիքը, իսկական խեղկատակություն, ում եք հիմարացնում շուրջօրյա հատուկ մշակված ծրագրերով, առավոտ լույսը բացվելուն պես սերիալ «Կովաստ Հայլուր», հետո նորից նույնը սերիալ «Կովաստ Հայլուր», մինչ մութ գիշեր, հոգուս մեղք չվերցնեմ ու ասեմ, որ մեկ-մեկ էլ լինում են դեպքեր, երբ ինչ-որ ուսուցողական նյութեր են հեռարձակվում ցերեկային անհարմար ժամերի կամ գիշերը, երբ արդեն պատրաստվում ես քնել, այս ամենը հանրայինում, էլ ինչ պահանջենք սեփական ու մասնավոր հեռուստառադիոընկերություններից։ Ի դեպ, ռադիոյի մասին, անճաշակ հեռուստահաղորդումներով և լատինամերիկյան պարսկաթուրքական երկերաշտություններով հեղեղված ռադիոն պարզապես պաշտադրում է ռադիոհաջախականությունների վրա այլընտրանք չունեցող ու չունենաս ու ստիպված լսես տանը, աշխատավայրում, տրանսպորտի մեջ բարձրաձայն, ստիպելով այդ փոխադրամիջոցից օգտվողներին էլ նույնն անել։ Պարոն նախագահ, միթե հնարավոր չէ մեկ անգամ միայն օգտվեք ձեր պաշտոնական դիրքից ու մի որոշում հանձնարարական ներկայացնեք, շաբաթվա մեջ մեկ օր Հայաստանի Հանրապետության ամբողջ հեռուստառադիոընկերությունները առավոտից մինչև ուշ գիշեր հեռարձակեն հայկական ազգային կրթատասիրակչական, գիտահանրամատչելի, ուսուցողական, երաժշտական ու գեղարվեստական, փաստավավերագրական ու քրական մշակութային հաղորդումներ, ու պատճի չափ կիրառել նրանց համար, ովքեր կփորձեն խախտել օրենքը։ Վերջին շրջանում հետիոտնի ու մեքենավարի համար արձակած օրենքը լավ դաս էր կողմերին։ Իրավիճակը ցույց տվեց, որ երբ կպչում ես բնակչի կրբանին, ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Պաշտպանիր օրենքը, որ պաշտպանվես օրենքով, սա է իրականությունը։ Ինչու դեռ չսովորեցինք, որ ծիլը ջրելով է հաստապույն դառնում ու ամուր արմատակալում։ 4500-ամյա ժողովուրդը միթե պատմամշակութային իրադարձության վկա չի եղել, իհարկե եղել է, իսկ մենք անխնա փչացնում ենք այդ արժեքները։ Ժամանակին Ռաֆին և ոչ միայն Ռաֆին ժողովրդի ռազմահայրենասիրական ոգին բարձրացնելու համար մի շարք քրական հերոսներ ծնեցին, որպեսզի կարողանան արթուն պահել ռանչպարին ու ուսուցչին, հոլիկի տակ իլիկ մանող քեղշկուհուն ու տաշտի մշակին։ Տարիներ շարունակ մեր գիտակցական զգայարաններում տրոփում է իմ և քո, մեր և ձեր, քաղաքացի և գյուղացի այդ զզվելի հատկությունը, որքան կուզենայի, որ այդ հատկությունը դրսևորվեր ազգային արժեքների պահպանման, ամրապնդման և տարածման գործում։ Վերջապես պիտի կարողանանք ուրիշի տրանցակի չծկլատել,
Հարգաժան նախագահ, հնարավոր չէ արդյոք մեկ ընտանուր ծրագիր մշակել, կոնե ազգային մշակութային եղերնը փրկելու, փոխանակ ալիտուն ծրագիրը զարգացնելուն, զարմանում եմ, որեկան ինչ պիտի տեսնեն, ցավից տնկացող փլատակներ ու կիսականդ փողոցներ, թանկ ապրուստ ու սոված ժողովուրդ, սա ունենք, այս ամենն են տեսնելու։ Չկա մշակութային նորմալ օջախներ, եղազներն էլ անհասանելի են դառնում մշակույթ սիրող հասարակ ժողովրդին։ Իսկ համայնքներում վիճակն առավել վատթար է, չնայած որ դա տեղացիները հազվադեպ են տեսնում, որովհետև ամեն մեկն արթնանում է իր օրվա որսի մասին մտածելով ու ժամանակ չի էլ գտնում չորս բոլորը դիտելու։ Պարոն նախագահ, եկեք միասին մշակենք տնից մի գնացրագիրն ու փորձենք պահել այն ամենը, ինչ մնացել է, պահպանվել։ Այս ամենի փոխարեն ինչ ենք անում մենք։ Մենք անխնա փչացնում ենք մեր արժեքները։ Նախանձում եմ հարևան պետություններին, որտեղ մանկուց են սովորեցնում, թե ինչ, որտեղ, երբ, ինչպես և ինչու։ Սպարաբեդ Նեժդեն ասում էր. «Տվեք ինձ ներցեղային բարոյականով առաջնորդվող մի հատիկ սերունդ, և ես կապահովեմ հայ ժողովրդի տեղն արևի տակ»։ Ականջալու լինենք Սպարաբեդի խոսքին ու տանք նրան այն, ինչ ուզում է։ Եկեք միասին սիրենք մեր հայրենիքն ու փրկենք նրա մշակույթը»։ Բացնամակի հեղինակ Արան Աղշկարյան։ Ահա այս նամակն էր, որ երկու ամիս առաջ, ավելի կոնկրետ մայիսի 17-ին ուղեցի երգրիս նախագահին, այսպես ակնկալելով նրա պատասխանը, պատասխան, բայց ոչ գրավոր տեսքով, այլ գործով, և այսօր մեկ շաբաթ է, ինչ արդեն հեռուստատեսությամբ լուրերով ես լուրերին հետևելով հասկացա, որ ոտքի է կանգնել մի մշակութային էլիտա, որ պայքարում է, ուզում է նախագահին մեկ անգամ ևս հիշեցնել, օգնել, այո, օգնել նախագահին, գիտեք, պարտադիր չէ անընդհատ ամեն ինչում քննադատել, քննադատելը շատ հեշտ է, սովորաբար սևակն ասում էր, խոսելը հեշտ է, հոսելն է դժվար։ Այ, երբ մենք կարողանանք միահամուր կերպով օգնել մեր վերին էշելոնում գտնվող այրերին, մենք կտեսնենք, որ համատեղ աշխատանքի շնորհիվ է, որ կկարողանանք հասնել արդյունքի։ Այլապես իմաստ չկա, ես պատի տակ եմ խոսում, հասկանում եք, ես չեմ խոսում բարձրաձայն, ու իմ ձայնը չի հասնում վերևին, և վերևը չի կարող լսել ու օգնել ինձ։ Այս այ է ընտանուր այն, ինչ ուզում էի մինչև այս պահը ասել, և կուզենամ, որ անպայման հետևողական լինեք մեր մատաղ սերնդի կրթման և դաստիարակման գործում, հատկապես խոսքս վերաբերվում է ապագա և ներկա մայրերին, որ կարողանան իրենց երեխաների հայրենասիրական ակտիվը ճիշտ կազմակերպել, որպեսզի կարողանանք վաղը չպողոքել, որ ունենք այսպես ամենաթողություն, ունենք անհավասարակ կշռվածություն, ունենք թիկնապաներ, ունենք, այս վերջի շրջանում ակտուալ դարձած այդ թիկնապաներ բառը ասեցի, և ունենք այսպես անհետաքրքրություն, հա, անհետաքրքրասիրություն, ավելի ճիշտ բառը գտնեմ, որովհետև մենք ամեն ինչի հանդեպ անտարբեր ենք դարձել, նույնիսկ չենք նկատում, որ մեր կողքին ապրում են մարդիկ, ովքեր որ հոգևոր ապրումների կարիքը ունեն, և չգիտես ինչի, մեր ժողովրդական լեզվով ասած, ամեն մեկս ցանկանում ենք գրագը տանել մեր բաղարջի տակ, այդ դրա համար արդյունքում ունենք այն, ինչ հիմա ունենք, հոգևոր սովից տարապող ժողովուրդ, ունենք այսպես մշակութային արժեքների հանդեպ այսպես վերացական վերաբերմունք դրսևորող հայրենակիցներ, ունենք արդյունքում սփյուռք, որը շատ շուտով, ինչքան հասկացա, եթե չկարողանանք միատեղ ու համատեղ աշխատել, հայրենասիրական դրսևորումներով ներկայանանք ու տարածենք իրենց մեջ այդ հայրենիքի գաղափարը, երգրի գաղափարը, մեկ երկու սերունդ հետո նրանք էլ կցուլվեն իրենց համապատասխան վայրերում գտնվող ապրող երկրների քաղաքացիներին, և արդյունքում հետագայում չենք ունենալու նաև այդ սփյուռքը։ Եկեք կարողանանք միասին աշխատել ու միասին փրկել։ Ի վերջո, այս երկիրը մերը չէ, այս երկիրը մեր զավակներինն է, մենք վաղը պատասխանատու ենք նրանց առջև։ Ս
սա է այն ինչ ուզում եի ասել, իսկ հիմա սիրելի ռադիո լսող եկավ մոտեցավ ժամը, որ պիտի արդեն ամփոփեմ հաղորդումը եւ կուզենայի, որ բոլորդ լինեք երջանիկ, ուրախ, հայրենասեր եւ կարողանաք ճիշտ կազմակերպել ձեր ընտանուր առօրյան եւ չփողոքեք, թե սա լավն է, նա վատն է, եկեք ամեն մեկս մեր մեջ փնտրենք եւ հետո պահանջենք։ Շնորհակալություն, stay tuned, մինչ նոր ռադիո եթերներ։